Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասնորենքում վերաբաշխում փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-21 նա որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցներ։ Զեկուցող արտահայտության նախարար պարոն Մինասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Ինչպես գիտեք, քրեական ոլորտը կարգավորող նոր օրենսդրությամբ պրոբացիայի ծառայության գործառույթները ավելացել են, գրեթե կրկնապատկվել են ծառայության կողմից նոր պատիժների կատարմամբ, ինչպես նաև նոր խափանման միջոցների կիրառման պայմանավորված։ Մասնավորապես կարևոր եմ համարում ընդգծել գործառույթներից մի քանիսը՝ ազատության սահմանափակումը, իրավաբանական անձի նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցների կիրառման ապահովումը, այլընտրանքային խափանման միջոցներ, նային կալանք եւ վարչական հսկողություն, անվտանգության միջոցներ, որոշակի վայրեր այցելելու արգելքը կիրառելու եւ հոգեբանական օգնություն ստանալու պարտականությունը կատարելու ապահովումը։ Միևնույն ժամանակ պրոբացիայի շահառուների եւ պրոբացիայի ծառայողների վարույթում գտնվող գործերի քանակի աճի շոշափելի դինամիկայով պայմանավորված, համապատասխանաբար ավելացել են նաեւ պրոբացիայի գործառույթների այցերը, շահառուների բնակության կամ աշխատանքի բժշկական օգնության եւ սպասարկում իրականացնող այլ վայրեր։ Ուսումնասիրելով միջազգային փորձը, վերանշյալ խնդիրներից խուսափելու եւ ծառայության գրասենյակների օպտիմալացման նպատակով անհրաժեշտություն է առաջացել որոշ մարզերում ներդնել շարժական տրանսպորտային գրասենյակներ, որոնք կարավորված կլինեն գույքով եւ անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով, ինչը հնարավորություն կստեղծի իրականացնել պրոբացիայի շահառուների ընդունելությունը համապատասխան հաշվառման եւ այլ անհրաժեշտ գործառույթները։ Շարժական տրանսպորտային գրասենյակներում աշխատանքներ իրականացնող ծառայ ները նախապես տեղյակ պահելով շահառուներին սահմանված օրերին կշրջեն նրանց բնակության վայրերով, կհաշվառվեն, կբացատրվեն իրավունքներն ու պարտականությունները, կիրականացնեն պաշի կամ վերահսկողության կատարման համար օրենքով սահմանված բոլոր գործառույթները։ Շարժական տրանսպորտային գրասենյակների ներդրմամբ կիրականացվի նաև ծառայության գրասենյակների օպտիմալացում եւ կենտրոնացված կառավարում, մասնավորապես այն քաղաքները, որտեղ որ մեր շահառուները քիչ են, այդ քաղաքների գրասենյակները կփակվեն եւ կենտրոնացումը կտեղադրվի հենց մարզային գրասենյակներում, մարզկենտրոններում։ Եվս մեկ մարդատար 17 նստատեղով ավտոմեքենա ենք ձեռք բերելու, որի նպատակն է նոր բացված Արարատ մարզի Արարատ քաղաքում մեր պրոբացիայի կենտրոնի բարենպաստ վերականգնողական ծրագրերի իրականացումը, դրա միջոցով էլ պրոբացիայի մեր շահառուները, որոնք անհրաժեշտություն ունեն վերասոցիալական ծրագրերին մասնակցելու, Երևան քաղաքից եւ այլ մարզերից կտեղափոխվեն հենց նոր բացված գրասենյակ։ Շրջի գրասենյակները եւ տրանսպորտային սարքավորումները ձեռք բերելու նպատակով կազմակերպել է գնման ընթացակար գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 15-րդ կետի 6-րդ հոդվածով եւ արդեն կնքվել է պայմանագիր։ Նախագիծը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների ծրագրի 5-6 կետով սահմանված նպատակից, այն է արտահայտության ոլորտում իրականացվող բարեփոխումները պետք է ենթադրեն ազատազրկման ավանդական գաղափարախոսությունից անցում դեպի վերասոցիալականացման եւ վերականգնման նորական արտահայտության գաղափարախոսությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մինասյան, հարցեր նախագծի վերաբերյալ, հարգելի գործընկերներ, չկան, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա, որոշումը հաստատված է։